Spitak hamaranishnerin aveli dzernatu en varortnerin khan deginnere. Ais masin antsamp varortnerin haytnelu hamar transporti yev kapi nakharar Gagik Beglaryan aisor handipes bogoki aktsiayi durs yekats varortnerin. Ishkan gumaray tali durs zman hamar shapatakan amsakan akadas ases amsakan. Իսկ ինչքան ծեղ զման համար հետ ինչքան կրկնակեր գա։ Համարը կրկնակեր։ Հիմա եթե դու այդ երկուսն էլ չես վճարում, ինչքան տարեկան ավելի գումար ես տնտեսում։ Տեղին համարները սպիտակներով փոխելու կառավարության որոշման դեմ բողոքող տաքսու վարորդներին կործադիր մարմինը նոր փոփոխություններ է խոստացել հարկերի իջեցնելու տեսքով։ Իրենք ամսական մոտ 15,000 դրամ շահում են։ Այսօր իրանք Երամսյակային, ամսական, իրանց կոնկրետ գումարը վճարելու են 12,000 դրամը ու դաշտում աշխատեն։ Այնուամենայնիվ պարոն Բեգլարյանը դիմեց վարորդներին։ Մի հատ ես ուզում եմ լսեմ, իմ բացառացու։ Լավ օրինակի համար կարող եք ասել։ Լավ, բարձր ասեք որ տղա։ Տրանսպորտի եւ կապի նախարարի պարզաբանումներից հետո վարորդներից ոչ մեկը չհակադարձեց նրան, իսկ մեր տեսախցիկի առաջ հայտնեցին։ Այն անգամ դեղին համար է ռեկլամեր, հիմա ասում են դեղին պետք չի էս այն, ոնց որ պատկերացնում եք մի քիչ Ուզում եմ հավատալ, ուզում եմ հավատամ, որ հա, այտենց բաներ կլինի, բայց արդյոք չգիտեմ, ով կտա այդ գարանտը մեզ։ Ասում են էժանացում, ի՞նչն է էժանացում։ Հիմա չգիտեմ օրենքի փոփոխությունը ի՞նչ է օգնելու, ինչքանով է դրական, ինչքան մոտ անկյուններ ունի։ Տաքսու վարորդների եւ տրանսպորտի ու կապի նախարարի զրույցին հերվից հետևում էին ԲՀԿ-ական պատգամավորները, որոնք չմոտեցան նրանց։ Տաքսիստները հույս ունեն Պարքաջ Հայաստանի միջոցով կարգավորել իրենց խնդիրներ ազգային ժողովում։ Սուսաննա Պողոցյան, Հովսեփ Հովսեփյան, ԵՊՖ։ Տրանսպորտի եւ կապի նախարարը այսօր կանխատեսեց մայիսի 5-ի ընտրությունների ելքը։ Ես իմ հնարավորությունների չափ անելու եմ ամեն ինչ, որպեսզի հանրապետական կուսակցությունը հաղթի։ Իսկ ընտրությունը նենց բան է, միշտ ասել եմ, չկտրած ձմերուկ։ Հաջորդ օրը նոր պարս կլինի։ Մեկ հարցելու վերջ էլ Ռաֆի Հովանեսյանին կայցելեք։